Սրազգային ժողովը առանց ընդդիմադիր պատգամավորների գլխավոր դատախազընտրեց վարչապետի օգնական Աննա Վարդապետյանին, կխնդրեի ձեր մեկնաբանությունը։ Դուք կհիշեք, որ հանրահավաքներից մեկի ժամանակ ես ներկայացրեցի մի քանի այդպես հենց չակերտավոր չի կարելիներ, որոնք որևէ իշխանություն պետք է իրեն թույլ չտա իրավապահ համակարգի ոլորտում։ Դրանցից մեկն է, որ չի կարելի գլխավոր դատախազին վերածել վարչապետի օգնականի կամ հակառակը, վարչապետի օգնականին վերածել գլխավոր դատախազին։ Սա այն, կարելի ասել, պարզ ճշմարտություններից մեկն էր, որը ներկայացրել էին։ Իրականում պարզագույն հարցը, հասկանում եք, դատախազությունը պետք է լինի իրական, անկախ, չափազանց կարևոր առաքելությամբ մի մարմին, որը պետք է ապահովի Հայաստանում քրեական հետապնդման, այդ ամբողջ քաղաքականության օրինականությունը, սահմանադրականությունը։ Եվ պատկերացրեք, երբ գլխավոր դատախազին վերածում են գործադիր իշխանության մի կցորդի, եւ դա անում են ոչ թե, կարելի ասել, այսպես ձևական ինչ-որ գործողություններով, այլ ուղիղ հենց վարչապետի օգնականի տանում են գլխավոր դատախազ։ Եկեք այսպես էլի հարցը ձևակերպեմ։ Միթե Հայաստանի Հանրապետության դատախազությունում այդքան փորձառու դատախազներից մեկը չկար, որ դառնար գլխավոր դատախազ, տենց կադրային սով է դատախազությունը, որ չկա մի դատախազ իր փորձառությամբ, գիտելիքներով, հմտություններով, որ ինքը կարող էր ստանձնել այդ պաշտոն։ Պատկերացրեք, եկեք անձին դնեմ մի կողմ, եկեք չափորոշիչներ դիտարկենք, հա, անձնավորված չնայենք։ Գլխավոր դատախազը, կարծում եմ, բոլորն էլ այն կարծիքին են, որ գոնե պետք է քրեական գործ ուսումնասիրողի այդ այն առաջին քայլերից մինչև դրա հսկողություն նման փորձ ունենա, չէ՞։ Կամ երկրորդ, գլխավոր դատախազը գոնե մոտավոր պատկերացում ներսից պետք է ունենա, թե ինչպես է գործում քննիչ, դատախազ, դատարան այդ շղթա, պետք է ունենա։ Այ գիտեք որն է, եթե դա է իր փորձառությունը քրեական գործերի, դա մի հատ լրիվ այլ ավելի մտահոգիչ պատմություն է, որտեղ դուք գիտեք, այդ դեպքում քրեական գործ հարուցելու լրջագույն հիմքեր կային, այսօր էլ այդ հարցը վերջնական փակված չէ։ Բայց դա էլ է ցույց տալիս, որ ձեր վկայակոչած անձը պատկերացում չունի քրեական դատավարության, քննիչ դատախազ գործառույթների այդ, կարելի ասել, փուլային տրամաբանությունից։ Ինքը փորձառություն ունի դատական համակարգում, եթե չեմ սխալվում, Վճռաբեկ դատարանում, դատավորի օգնական կամ պալատի նախագահի օգնական աշխատելու։ Կներեք, դա որևէ առնչություն չունի այդ քննիչ դատախազ գործառույթների տեսանկյունից։ Եկեք այսպես ասեմ, գոնե թող փաստաբան աշխատացի, գոնե թող պատկերացներ, թե ինչ է այդ կալանքի միջնորդությունը, ոնց է դա ներկայացվում դատարանին, կողմերին, դրա քննությունը, որտեղ Վճռաբեկ Ացյանը, բոլորս էլ գիտենք, սովորական Ացյան չէ, միատեսակ պրակտիկա ապահովող է, նախադեպեր ստեղծող է, բայց դասական այդ քրեական արդարադատության մինը չէ, որ դու ասես, գիտես, ես բավարար գիտելիքներ ունեմ։ Ես հիմա եկեք մյուս կողմից եմ մտել։ Գևորգ Բաղդասարյան, գլխավոր դատախազի տեղակալ, ով այդ պաշտոնին նշանակվեց բոլոր դեպքերում իմ կարծիքով քաղաքական կոնկրետ process-ների արդյունքում, բայց ես քանիցս ասել, ես իրեն ճանաչում եմ որպես իրավաբան գիտնականի եւ որպես իրավաբան գիտնականի իրեն ճանաչելով ես դրական հանգամանքներ կարող եմ նշել։ Այլ արձև, որ օրինակ նախագահ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդման մեջ, կարծում եմ, եթե մասնագիտական այդ արժանապատվությունը թույլ տա իրեն, ինքը կարող է ասել, թե ինչքան է սխալվել ինքը այդ թվում ընդհանուր մինչև հակասահմանադրական, քրեական հետապնդման նույնիսկ առարկա հանդիսացող աստիճանի սխալներ է թույլ տվել, բայց կներեք, այդ մարդը դատախազության համակարգում ինչ-որ աստիճանավանդակ անցած մարդ է, ու ինքը օրինակ գլխավոր դատախազի թեկնածու չեն էլ դիտարկում, Աննա Վարդապետյանին են բերել։ Հիմա օրինակ Գևորգ Բաղդասարյանը հարց չունի այս երևույթի վերաբերյալ, սա քաղաքականություն չի, իդեպ սա մասնագիտական կոնկրետ կառույցի հեղինակության հարց է, մի կառույցի, որի նկատմամբ տենում եք ինչքան մեծ ճանասիրություն է, չէ՞, ինքը ցուցաբերել, էլ ինչ քրեական գործերով ապօրինությունների պաշտպանություն իրականացրել է դատարան, բա չի ուզում ասի, սա նորմալ է, հա՞։ Ինչ է, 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 ինչ է
վերածելու դատախազությունը գործադիրի կցորդի վերջնականապես։ Այնպես չէ, որ Արթուր Դավթյանը այդպես անկախ գլխավոր դատախազի դիրքերից էր հանդես գալիս։ Կարծում եմ ոչ մեկ նման միամտություն չունի։ Բոլորը հիշում են, որ նույնիսկ ինքը գնում էր եւ մասնակցում էր Նիկոլ Փաշինյանի հետ քննարկումների։ Գլխավոր դատախազը անկախ սահմանադրական պաշտոնյա, որը լիազորություն ունի հենց Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու, գնում եւ մասնակցում է նման քննարկումներ։ Հետևաբար այդ խնդիրը այսպես թե այնպես կա։ Բայց երևում է ինչ-որ մի մտահոգություն ուներ Նիկոլ Փաշինյանը։ Հենց օրինակ իր նկատմամբ քրեական հետապնդման հարուցման։ Հիմա օրինակ իր օգնականը, եկեք համոզված լինենք, չէ՞, իր օգնականը ոնց իր նկատմամբ քրեական գործարուցի, բայց ստացվում է իր օգնականը այլևս գլխավոր դատախազ։ Ես կարծում եմ նաև այստեղ երևի թե օրենսդրական խնդիր էլ կա, պետք է պարտադիր նշվեր, որ գլխավոր դատախազ նշանակվելու համար գոնե որոշակի քրեական արդարադատության այդ պրակտիկ փորձառություն մարդը պետք է ունենա, ոչ թե զուտ որպես դատավորի խորհրդական կամ օգնական աշխատի, այդ ընթացքում մի հատ այնպես նախադեպային որոշման նախագիծ գրի, որը հետո դատավորները խմբագրեն, փոխեն, կամ որպես վարչապետի օգնական մի քրեական գործ հարուցելու որոշման խմբագրման փորձ ունենա եւ դա բավարար լինի։ Սա նաեւ երևի թե օրենսդրական խնդիր է, որտեղ իդեպ դատախազության մասին օրենքով այդ հարցը կարող է լուծվել։ Բայց ես կարծում եմ, ոչ մեկ չէր էլ մտածում, որ մի օր կարող է գլխավոր դատախազ դառնալ մարդ, որը գլխավոր դատախազության շենքում 3 ժամից ավելի չի էլ եղել, երբևէ, կամ դատախազության որևէ մի շենքում։ Ասում եք, միշտ կանխավարկած այդպիսինն է եղել։ Նույն օրինակ Կոստանյան Գևորգը, չէ՞, նախկին գլխավոր դատախազներից մեկը։ Ինքը հենց դատախազությունում աշխատանքային փորձ է ունեցել, նոր դրանից հետո գլխավոր դատախազ է նշանակվել։ Արթուր Դավթյանը լրիվ այլ պատմություն է, ինքը հենց դատախազությունում, այն կարելի ասել ավակ դատախազից մինչև Երևան քաղաքի դատախազ, գլխավոր դատախազի տեղակալ, այսինքն այդ աստիճանավանդակը անցել է, ինչպես Գևորգ Բաղդասարյանը, իդեպ։ Բայց ստացվում է իր այդ ողջ աշխատանքը քաղաքական իշխանությունը համարում է, որ երրորդական, որտեղ իրենց գլխավոր դատախազը պետք է լինի դատախազության հետ առնչություն չունեցող։ Հիմա ուղղակի հարց է, չէ՞, առաջանում։ Օրինակ դուք կհիշեք ինչ բանավեճեր էինք, չէ՞, ունենում նույն քրեական գործի շրջանակները։ Հիմա դուք պատկերացնում եք, ուրեմն Գևորգ Բաղդասարյանին պետք է ցուցումներ տա քրեական գործերի շրջանակներում, թե ինչպես պետք է դատախազը հսկի գործը կամ դատարանում մեղադրանք պաշտպանի, Աննա Վարդապետյան։ Աննա Վարդապետյանը, որը ոչ մի փորձ չունի դատախազությունում աշխատել։ Հիմա օրինակ նույն այդ դատախազները ինչ են մտածել, իրենց լավ են զգալու։ Պարոն Մարթևանյան, այս ընթացքում նաև վերաքննիչի դատավորներ ընտրվեցին կրկին առանց ձեր մասնակցության, դա հետագայում վիճարկման ենթակա է։ Ես այսպես ասեմ, քանի որ բոլոր Վճռաբեկ դատարանի այդ նոր դատավորները, որոնք ընտրվեցին, բոլորը ներկայացվել են Գագիկ Ջանգիրյանի նախագահությամբ դեռևս գտնվող բարձրագույն դատական խորհրդի կողմից, ես գտնում եմ, որ իրենք առհասարակ օրինականության դեֆիցիտ ունեն, որովհետև Գագիկ Ջանգիրյանի այդ հայտնի ձայնագրությունը այնպիսի հանգամանքներ է բերել հանրային դաշտ, որ այդ պայմաններում ես չեմ պատկերացնում ոնց է ԲԴԽ-ն գործում առհասարակ։ Հասկանում եք, մարդը բառացի կարողանում է քրեական գործերին ընդհաց տալ, չտալ, ասել ինչ անեն, ինչ չանեն, ու նման պայմաններում ընտրել է ինչ-որ Վճռաբեկ դատանի դատավորի թեկնածուներ, իրենց ներկայացրել են ազգային ժողովին, ազգային ժողովն է ընտրել։ Պատկերացնում եք, որ այս շղթան լուրջ խնդիր ունի։ Գագիկ Ջանգիրյանի նկատմամբ քրեական գործ պետք է հարուցվի։ Իր որպես արդեն այդ կարգավիճակում հանդես գալու վարքագծից ելնելով բարձրից։ Հիմա դուք պատկերացնում եք նման թեկնածուները ինչ վստահության չափորոշիչներում։ Կան որոշակի գործիքներ, բայց հավատացեք, այդ վիճարկումները ես ազնվորեն եմ ասում, մարդը, որ այդքան վիճարկման պրոցեսներ իրականացրել է, չէ՞, ես դրանում որևէ հավելյալ արժեք չեմ տեսնում։ Չեմ տեսնում, որտեղ դրանք բոլորը ածանցյալ են օրվա իշխանությունների, հատկապես ինձ Նիկոլ Փաշինյանի անձից։ Մենք մինչև չունենք առանց Նիկոլ Հայաստան, մենք Հայաստանում ունենք սահմանադրականության խորը ճգնաժամ։
խորը, որը չի հաղթարում, հասկանում եք, մենք ունենք դատական համակարգի հեղինակությանը, այնպիսի պատճառված վնաս Գայք Ջանգիրյանի կողմից, որը հնարավոր չէ հաղթարել, եւ այդ ամենը չէր լինի, եթե Նիկոլ Փաշինյանը չլիներ վարչապետ. Հասկանում եք, քանի դեռ ինքը այդ պաշտոնին է, մենք ունենք այս խնդիրները, մենք այս խնդիրները ունենք դատական համակարգի, սոցիալ-տնտեսական ոլորտ, իրավապահ ընդհանուր համակարգում, նույնիսկ դրան դոլարի հարաբերակցության տեսանկյունից խնդիրները բոլորը բխում են այս խնդրից, էլ չասեմ, որ մենք հերթական անգամ հայրենազրկման վտանգի առաջ ենք կանգնում, եւ այդ բոլորը բխեցվում է այդ մեկ անձից, հիշում եք ինքը հաճախ ասում էր, չէ, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այլ նման խոսքեր ուներ, չէ, այսօր այդ մեկ մարդը հենց ինքն է գիտակցելով, որ ինքը օրինակ մի նախադասության մեջ կարող է ասել, գիտեք, պատերազմի սպառնալիք կա, եւ Ադրբեջանը լեգիտիմության պաշար է ուզում պատերազմ սկսելու, գերացում եք ռիսկայնության աստիճանը, ու նման պայմաններում հետո էլ խոսում է օրինակ ինչ-որ մանդատներ զրկել չզրկելուց եւ այլ, դա մի նախադասության մեջ է, դա մեկ, կարելի ասել, այսպես իրավիճակում ներկայացվող է, խոսում է նրա մասին, որ Բերձորը պատրաստվում է հանձնել, բայց նաև խոսում է, որ լրագրողները բոյկոտ են հայտարարել, կներեք բառացին մեջ բերեմ, ջանդամ թե բոյկոտ են հայտարարել, եւ այդպես խոսում է ԶԼՄ ներկայացուցիչների մասին։ Ես հասկանում եք, փորձում եմ ներկայացնել, թե ինչ աստիճան երկրորդական են այդ մյուս խնդիրները, ցավոք այդպես, ցավոք։